Հաջորդ հարցը, հարց համար 32, պարոն Հովհաննիսյան Համեցեք։ Շնորհակալություն, պարոն փոխարչապետ, ձեզ եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում լրացումներ և փոփոխություններ կատարելու մասին և Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին 2024 թվականի հունիսի 12-ի 285-ին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերը։ Արգելի գործընկերներ, գաղտնիք չէ, որ ներկա փուլում կառավարության կողմից իրականացվող հարկային քաղաքականությունն ուղղված է հարկման հատուկ համակարգերի, այսինքն միկրոձեռնարկատիրության հարկման համակարգի և շրջանառության հարկով հարկման համակարգի կիրառության շրջանակի կրճատմանը։ Այս քաղաքականության նպատակը հարկման հավասարության ու արդարության սկզբունքների ամրապնդումն է։ Մասնավորապես, խնդիրն այն է, որ մասնագիտական աշխատանք կատարող օրինակ բուժաշխատողը կամ ուսուցիչը իր աշխատավարձից վճարում է 20% եկամտային հարկ, իսկ նույն կամ բազմաթիվ այլ մասնագիտական աշխատանք կատարող օրինակ անհատ ձեռնարկատերերը կամ հարկ չի վճարում միկրոձեռնարկատիրության համակարգում կամ վճարում է ընդամենը 5% շրջանառության հարկի համակարգում։ Մյուս խնդիրն այն է, որ միկրոձեռնարկատիրության հարկման համակարգում տնտեսվարող սուբյեկտներն ազատված են ձեռնարկատիրական հարկերից, իսկ շրջանառության հարկի համակարգում ձևավորվող հարկային բեռը էականորեն ցածր է հարկման ընդհանուր համակարգում նույն գործունեության համար ձևավորվող հարկային բեռի համեմատությամբ։ Այս հանգամանքն իր հերթին գործնական հնարավորություն է ստեղծում, որպեսզի հարկման տարբեր համակարգերի միջև գործարքների իրականացմամբ և հաշվարկային փաստաթղթերի դուրսգրմամբ իրականացվի ագրեսիվ հարկային պլանավորում, կրճատվի վճարման ենթակա հարկերի իրական ծավալը։ Հարկման հատուկ համակարգերի կիրառության շրջանակի կրճատման քաղաքականության իրականացման ուղղություններից է մասնագիտական բնույթ ունեցող աշխատանքների կատարումը և ծառայությունների մատուցումը հարկման հատուկ համակարգերից դուրս բերելը։ Այս առումով առաջի փուլի օրենսդրական փոփոխություններն արդեն իսկ կատարվել են, որոնք ուժի մեջ են մտնելու 2025 թվականի հունվարի 1-ից։ Խոսքը փաստաբանական և նոտարական գործունեությանը հարկման ընդհանուր համակարգ տեղափոխելու մասին է։ Քննարկման ներկայացված նախագծերի նպատակը վերոնշյալ քաղաքականությունը շարունակելն է։ Մասնավորապես, նախագծերով առաջարկում է 2025 թվականի հուլիսի 1-ից մի շարք մասնագիտական աշխատանքների կատարումը և ծառայությունների մատուցումը նույնպես միկրոձեռնարկատիրության հարկման համակարգից և շրջանառության հարկով հարկման համակարգից տեղափոխել հարկման ընդհանուր համակարգ։ Խոսքը մասնավորապես տնտեսական գործունեության տեսակների դասակարգչով նախատեսված հետևյալ գործունեության տեսակների մասին է. իրավաբանական գործունեություն, հաշվապահական գործունեություն, գլխամասային գրասենյակների գործունեություն, կառավարման հարցերով խորհրդատվություն, շենքերի շինարարություն, քաղաքացիական շինարարություն, մասնագիտացված շինարարական գործունեություն, անշարժ գույքի հետ գործառնություններ վարձատրությամբ կամ պայմանագրային հիմունքով, ճարտարապետական և ճարտարագիտական գործունեություն, տեխնիկական փորձարկումներ և վերլուծություններ, գովազդային գործունեություն և շուկայի իրավիճակի հետ ազդոտություն, մասնագիտական, գիտական և տեխնիկական այլ գործունեություն, ժամանակավոր աշխատուժով ապահովման գործունեություն, առողջապահություն։ Նախագծերի ընդունման արդյունքում ակնկալվում է մասնագիտական աշխատանքների կատարման և ծառայությունների մատուցման համար ձևավորել միասնական և հավասար հարկային միջավայր։ Միևնույն ժամանակ նախագծերի ընդունմամբ ակնկալվում է վերացնել հարկման տարբեր համակարգերի միջև գործարքների իրականացմամբ և հաշվարկային փաստաթղթերի դուրսգրմամբ ագրեսիվ հարկային պլանավորման և հարկերի վճարումից խուսափելու հնարավորությունները։ Այս օրենսդրական նախաձեռնությունը լայնորեն քննարկվել է գործարար շրջանակների, մասնագիտական հասարակական հանրության ներկայացուցիչների, ինչպես նաև ազգային ժողովի պատգամավորների հետ։ Քննարկման արդյունքներով նախագծերը որոշակիորեն լրամշակվել են և մասնավորապես նախատեսել ենք, որ օրենսդրական փոփոխությունները ուժի մեջ կմտնեն 2025 թվականի հուլիսի 1-ից, թեև նախապես նախատեսել ենք հունվարի 1-ից։ Գործունեության որոշ տեսակներ, որոնք նույնպես նախատեսվում էին տեղափոխվել ավելացած արժեքի համակարգ, հանվել են օրենքի նախագծից։ Ընդլայնվել են շրջանառության հարկ վճարողի կողմից հաշվարկված շրջանառության հարկից նվազեցումներ կատարելու հնարավորությունները։ Մասնավորապես թույլատրում ենք վարչական ծախսերը նույնպես նվազեցնել
եկամուտներից։ Միևնույն ժամանակ նախատեսվում է նախագծերի քննարկումը շարունակել ազգային ժողովում հանրային լսումների եւ քննարկումների ձևաչափով, որպիսի կարողանանք լիարժեք մասնակցային քննարկում ապահովել այս նախաձեռնության շուրջ։ Այսքանը խնդրում եմ հաստատել։ Շնորհակալություն, պարոն նախարար, ես վստահ եմ, որ դեռ ազգային ժողովում ինտենսիվ քննարկումներ կլինեն։ Խնդիրը իհարկե շատ կարևոր է եւ կարծում եմ շատ ճիշտ ուղղության վրա ենք եւ հույսով եմ, որ ռազմավարական նպատակներին կհասնենք ճիշտ այն դրամաբանությամբ, որը նախագծում արտացոլված է, բայց ես մի հարց տամ, էլ հառողջապահական հաստատություններ կան, որոնք շրջարկի ռեժիմում են գործում։ Դուք ձեր խոսքում ուղղակի ասեք առողջապահական, ուզում եմ վստահ լինել, որ ճիշտ եմ հասկացել կամ ճիշտ չեմ հասկացել, որովհետև չեմ հասկանում առողջապահական ոլորտում ով է այդ ոչ սովորական ռեժիմով հարկվում, ոչ սուբյեկտներն են։ Ենթադրում եմ, որ կարող են լինել մանր կլինիկաներ, ատամնաբուժական ծառայություններ մատուցող նաև, որոնք կարող է գործեն այս համակարգում, ըստ էության, քանի որ մենք մասնագիտական ծառայությունները ընդհանուր դուրս ենք բերում, այս ծառայության տեսակը նույնպես դուրս ենք բերել, մեր հաշվարկներով սա անդրադառնալու է մոտավորապես 10,000 սուբյեկտի։ Դե քինը ավելացան, գիտեք, ինչն այնց համար մի քիչ անբացատրելի, ես կարծում եմ, եթե մենք առողջապահական ստանդարտների ադեկվատ կրիտերիաներ պահենք, դա նշանակում է, որ ցանկացած կառույց, որը առողջապահական ծառայություն է մատուցում, նախ եւ առաջ պետք է որոշակի տեխնիկական հագեցվածություն ունենա, ինչը նշանակում է, որ ներդրումներ պիտի իրականացած լինի։ Դա նշանակում է, որ ԱՀ-ից դուրս գործելը ակնհայտ պետք է, որ ձեռնտու չլինի։ Ես ուղղակի զարմանում եմ, այլ ընտրանքային հարկային մոդելը ոնց կարող է աշխատի այս դեպքում։ Դա նշանակում է, կամ մեր ստանդարտները թույլ են, կամ ուղղակի հստակ մոդելավորում, հարկային պլանավորում չեն անում այդ սուբյեկտները։ Խնդրեմ, որպեսզի այստեղ ճիշտ ընկալվի, պետք է նշեմ, որ առողջապահության ծառայությունները ավելացած արժեքի հարկից ազատված են։ Հետևաբար, երբ որ իրենք ըստեյության հարցը ազատված լինելը չի, հարցը հարկային ռեժիմն է։ Ուզեմ ասեմ, իրանք ինչքան էլ ազատված լինեն, իրանք պետք է որ թափանցիկ համագործակցեն այլ սուբյեկտների հետ, որոնք իրենց մատակարարում են անում կամ որոնց հետ իրենք նաև գույքային առևտրի մեջ են այդ իմաստով։ Ես ի նկատի ունեի, որ նույնիսկ առանց այս սահմանափակման կարծում եմ, որ առողջապահական ծառայություններ մատուցող կազմակերպություններին ավելի ձեռնտու է լինել ընդհանուր հարկման համակարգում, քան շրջանառության հարկի համակարգում։ Միանշանակ, եթե ներդրումները բաց են, թափանցիկ։ Համեցեք, պարոն Բադեսյան։ Պարոն Բադեսյանն էլ ասի, դուք կամփոփ եք Տիկին Հովանեսյան։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, 1300 սուբյեկտ կա հատուկ հարկման համակարգում, որոնք գործունեության տեսակ հայտարարել են առողջապահությունը։ Այստեղ կարող է որոշակի սխալմունքի հավանականությունը լինի, նկատի ունենալով, որ գործունեության տեսակները որոշ նվազ դեպքերում իրական գործունեության տեսակին չեն համապատասխանում, այսինքն ինչ որ պայ ստեղծվում են, հետո պատշաճ փոփոխություն չեն անում գործունեության տեսակի, բայց կարծում եմ, պարոն Հովանեսյանը իր խոսքում նշեց ագրեսիվ հարկային պլանավորման համար հարմար դաշտ ապահովելու, նաև որոշ հատվածը դրա հետ կարող է կապված լինի, որովհետև եթե տվյալ անհատ ձեռնարկատերը կամ փոճուր ընկերությունները ծառայությունները հաշիվ դուրս գրեն խոշոր սուբյեկտներին, այդտեղ դրույքաչափերի տարբերությունը բավական մեծ ազդեցություն կարող է ունենալ այս սուբյեկտների քանակի վրա, եւ կարծում եմ լավ առիթ է, որ ազգային ժողովում այս բոլոր հարցերը համապարփակ քննարկվեն։ Շնորհակալություն, պարոն Բադեսյան, համեցեք Տիկին Հովանեսյան։
Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, իհարկե ըստ ստանդարտների եւ ինչպես խոսքը այստեղ խոսքը գնում է փոքր ատամնաբուժական կլինիկաների կամ օրինակ ընտանեկան բժիշկի գրասենյակի մասով, որոնք ըստ էության կարող են մեկ բուժաշխատող, մեկ բժիշկ եւ մեկ ուրեմն ստոմատոլոգիական կրեսլով աշխատող հիմնարկ լինել, եւ մեր հարկման բազան էլ ըստ էության կապված է նրանց տարեկան շրջանառության հետ, եւ սա է պատճառը, որ տարեկան փոքր շրջանառության պատճառով էլ ունեցել են հարկման այլ ռեժիմի հնարավորություն։ Այստեղ շատ կարևոր է, որ նաև ուրեմն ծախսագրման առումով, ինչպես պարոն Հովանիսյանը ասվեց, նաև վարչական ծախսերը հետագայում մտնեն, որտեվ մենք հասկանում ենք, որ հավելյալ նաև հաշվապահություն իրականացնելու և այլ խորհրդատվական ծառայություններ գնելու կարիք է առաջանալու, որտեվ շրջարկով աշխատելը նաև ավելի պարզ է ըստեյության մեր տնտեսվարողների համար, բայց ազգային ժողովում էլ դեռ հլը ունենք ժամանակ քննարկելու և այս բոլոր հարցերին պատասխաններ տալու մասով։ Բայց ըստ էության, այո, կային փոքրիկ ձեռնարկություններ, որոնք իրենց շրջանառության փոքր լինելու պատճառով այս ռեժիմից էին օգտվում, անկախ իրենց արած ներդրումներից և մեր ստանդարտներին էլ համապատասխանում են։ Տիկին Հովանեսյան, ես նկատի ունեմ հետևյալը, եթե դուք ասում եք մեկ բժիշկ կամ երկու բժիշկ խորհրդատվական առողջապահական ծառայություններ մատուցել, դա ես կհասկանամ, բայց եթե խոսքը գնում է բժշկական գործողությունների մասին, կարողա տերմինը սխալ ասեմ, թեկուզ մեկ ատամնաբուժական կահավորված սրահ, ես կարծում եմ շեմը, մեր ստանդարտները և թափանցիկ ծախսերի ծավալները ակնհայտ վկայելու են նրա մասին, որ ուղղակի հնարավոր չի աշխատել ոչ ստանդարտ դաշտում և չվճարել, ուղղակի ձեռնտու չի լինի, բայց ուղղակի առաջարկում եմ մեկ անգամ ևս այդ հաշվարկը որպես վարժություն անել, որպեսզի ազգային ժողովի քննարկումների ժամանակ մեր արգումենտները ավելի ամուր լինեն։ Եվ նաև պարոն նախարար, ես ձեզ ասեմ, ըստ շրջանառվող մեկնաբանությունների ես զգում եմ, որ որևէ մեկը չի բերում այն կարևորագույն արգումենտը, նրա փաստարկները նրա մասին, որ մենք ոչ միայն հարկ վճարողի ինտեգրալ ծախսու եկամուտ պետք է նայենք, այլ նաև իր գործընկերոջ, այդ գործընկերները այսօր լռում են, բայց ես կարծում եմ, որ սա մեծ շատ դրական փոփոխություն է ԱՀԱ վճարողների համար, երբ որ իրենք գործարքի մեջ են մտնում, այլևս ԱՀԱ ավելացված արժեքի հարկ վճարողների հետ, և այդտեղ ինտեգրալ էֆեկտները շատ ավելի լուրջ են և մասսայական։ Այդ պատճառով, պարոն Գրիգորյան, ես շեշտեցի արժեշղթաների ճիշտ աշխատելու կարևորությունը այս առումով, որպեսզի մենք մեր համակարգերը կարողանան լավ աշխատել և ընդհանուր տնտեսության բեռը հարկային իջնի։ Այո, և այդ իմաստով նաև պետք է արձանագրվել, որ սա պաշտպանվում են սրանով իսկ ԱՀԱ վճարողների շահերը, եթե ես ճիշտ եմ հասկանում, որովհետև ես կարծում եմ, որ եթե ինտեգրալ հաշվարկ արվի, դա ակնհայտ է։ Պարոն Բադասյան, այդպես չի։ Այդպես է, պարոն Գրիգորյան, նաև վիճակագրությունն է դրա մասին վկայում, թե հատուկ և ընդհանուր համակարգերի մեջ ինչքան գործարքներ տեղի ունենում։ Այդ բոլոր վիճակագրությունը նաև առիթ է եղել ազգային ժողովի գործընկերների հետ կիսվելու, քննարկելու, ու կարծում եմ շատ լավ քննարկում կստացվի, որպեսզի որևէ սխալ որոշում չկայացնենք, այսինքն արդարության ու հավասարության սկզբունքը հաշվի առնելով բոլոր որոշումները կայացնենք։ Շատ լավ, շնորհակալություն, պարոն նախարար։ Հարգելի գործընկերներ, խնդրեմ, կան հարցեր, կարծիքներ։ Չկան, առաջարկում եմ հաստատել նախագիծը և ընդունել որոշումը, ովքեր են դեմ, դեմ չկա, որոշումն ընդունվեց։ Հաջորդ հարցը հարցամար 27, համեցեք պարոն Հարությունյան։